Ելքը միայն պայքարն է։ Ես միայն պայքարի մեջ եմ տեսում այդ զատարգումը։ Անկախ նրանից, թե ով ինչ է մտածում, ինչ է գրում, ես միայն գիտեմ, որ արցախցիները անկոտրում են, նրանց կամքը անկոտրում է։ Նրանք պայքարելու են մինչև իրենց վերջին արյան կաթիլը։ Հնարավոր չէ մի ժողովրդի այդպես սովամահանել, հնարավոր չէ արցախցուն կոտրել, արցախցին ի ծնե նա ամուր է եղել։ Եվ պատահական չէ, որ մենք մեր պապերից լսել ենք, արցախցին ունի հաստատ կողություն։ Մենք համոզված եմ, որ գալու է ժամանակը, որ բոլորը գիտակցելու են, որ արցախցու հետ չի կարելի կատակել, արցախցուն չես կարող ընկճել, արցախ ազատագրվելու է և երբևիցե չի լինելու Ադրբեջանի կազմում, նա ապրելու է, շնչելու է միայն հայկական արցախ աշխարհով։ 78 թվականից ես եղել եմ շարժման մեջ, մենք աշխատելով Երևանում ջոկատներ ենք ստեղծել, զենք ենք հայթատել, սնդամթերք ենք հայթատել և ուղղաթիռներով հասել ենք Արցախ։ Ես ճակատագրի բերումով ուրախ եմ, որ ես ճակատագրի բերումով դարձել եմ լեգենդար հրամանատար Արկադի Դերթաթևոսյանի լեգենդար Կոմանդոսի զինվորն եմ եղել և այդ տարիներին ես համոզվեցի, որ միայն պայքարի միջոցով միայն կարող ենք ազատագրել մեր հողերը։ Եվ այսօր էլ ես ուրախ եմ, որ կան մեզ գործը շարունակող տղաներ, իրենց անկոտրում կամքով պաշտպանելու են Արցախ աշխարհը։ Ճիշտ է, այսօր հրամանատարս չկա և նա գնաց այս աշխարհից, որովհետև իր ազատագրած շուշին մի գրչի հարվածով տվեցին թշնամուն։ Նա վերջին անգամ ինձ ասեց, Սլավիկ, ես չեմ կարող դիմանալ, ես երկար չեմ մնա, ես ցավում եմ, որ այդպես ստացվեց, բայց ոչինչ, կգա ժամանակը, շուշին էլ ենք ազատագրելու, հադրութն էլ է մերը լինելու, Արցախ աշխարհը իր նախկին սահմաններով լինելու է մերը, լինելու է միայն հայկական։